իրավական շաբաթ։ Ում համար է եւ ում շահերից է բխում խոպանչիների օրենք անունը ստացած օրենսդրական փաթեթը մասնագետների պարզաբանումը։ Կարող են իրավաբան մարմինները գաղտնալսել ձեր հեռախոսադրույցները կամ էլ խուզարկել բնակարանը մարդու սեփականության անձեռնամխելիությունից անձնական կյանքի գաղտնիություն։ Եկամտահարկի և շահութարկի մասին ՀՀ օրենքներում փոփոխություններ և լրացումներ անելու մասին նախագիծն անցյալ շաբաթ առաջին ընթերցման ազգային ժողովը փորձ քննարկումներից հետո ընդունեց։ Օրենսդրական այս նախաձեռնության վերաբերյալ, սակայն, գրքերը դեռ չեն հանդարտվում և հասարակության համար էլ մինչ այժմ անհասկանալի է, թե խոպանչիների օրենք անունը ստացած փաստաթուղթն ի վերջո ում շահերից է բխում։ Եկամտահարկի և շահութարկի մասին օրենքներում փոփոխություն և լրացումներ անելու մասին նախագիծը մայիսի 6-ին ազգային ժողովում ընդունվեց առաջին ընթերցմամբ, սակայն դեռևս շարունակվում են թեժ քննարկումները այն մասին, որ չկան հստակ ձևակերպումներ։ Հասկանալի չէ, թե ովքեր են օրենսդրական փաթեթի շահառուները և արդյոք քաղաքացու համար շահեկան է այն, թե ոչ։ Բերված է մի օրենք, որով չես հասկանում, կոնկրետ ում ա վերաբերվում։ Այդեք դուք ասում եք, իսկ եթե սա է, չէ՞, այդ դեպքում օրենքը այդպես էլ գրում են, այս դեպքում սա է, օրենքը գրում են նորմալ։ Հավատացեք, ինչ-ինչ կառավարությունը գիտեն, երբ որ պետք է գրել ինչպես հարկն է։ Հրանտ Բագրատյան երկու խնդիր է տեսնում։ Եթե օրենքը վերաբերում է Ռուսաստանում աշխատող քաղաքացիներին, ապա հարկային քաղաքականության տեսանկյունից պետք է լինի նաև Ռուսաստանի համաձայնությունը նման իրավական նորմ ունենալու դեպքում։ Իսկ եթե վերաբերում է շինարական կապալի, որտեղ իսկ կազմակերպություն պիտի տանան, ապա ստացվում է հիմարություն, որ եթե շինարություն ես անում Ռուսաստանում, ավելի քիչ հարկ ես տալիս, քան թե Հայաստանում։ Սովորաբար երկրները իրանց երկիր ներսում են հարկը ցածրանում, որ դրսից փողը գա իրանց երկիր։ Մենք ոնց որ ասած սխրախոսում ենք արտագաղթ, ասում ենք գնացեք այնտեղ շինարարությունները հարկը քիչ կտակ։ Հրանտ Բագրատյանը հավելում է նաև, որ այս դեպքում խտրական պայմաններում են հայտնվում Հայաստանում և արտերկրում աշխատողները, իսկ պատգամավոր Արծիկ Մինասյան դրական է համարում այս փոփոխությունը, պարզաբանելով, թե ովքեր են օրենքի շահառուները։ Այն փոփոխությունը, որը կատարվեց շահութարկի մասին օրենքում և եկամտահարկի մասին օրենքում, վերաբերում է Հայաստանում գործող, Հայաստանում գրանցված, Հայաստանում հարկատու համարվող այն կազմակերպություններին, որոնք որ իրականացնում են շինարական կամ շինմոնտաժային աշխատանքներ Հայաստանի տարածքից դուրս եւ զբաղվում են բացառապես այդ գործունեությամբ, եթե որևէ լրացուցիչ գործունեություն անեն, ապա այս օրենքը իրենց հրա չի տարածվում, եւ երկրորդ պայմանը, այս կազմակերպությունների որպես աշխատողներ ներգրավվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ռեզիդենտները, այսինքն այն անձինք, ում կենսական շահը Հայաստանի Հանրապետությունում է։ Արծվիկ Մինասյանը բացատրում է, որ այս դեպքում կազմակերպությունների շահութահարկը ներկայիս 20% փոխարեն կգանձվի 5% չափով, իսկ կազմակերպության աշխատակիցները եկամտահարկ կվճարեն 24.4% փոխարեն 13% չափով։ Սա կամավոր ցանկությունների տիրույթում է, այսինքն կազմակերպությունը ինքը պետք է ընտրի, արդյոք ցանկանում է նման արտոնության մեջ ներգրավել թե չէ, եւ երկրորդ, քաղաքացիները իրենք պետք է որոշեն, ուզում են այդ ձևով թե այլ ձևերով ներգրավեն աշխատանքների մեջ։ Արծվիկ Մինասյանը համաձայն չէ, թե ընդունված փաստաթուղթը կարող է խթան լինել արտագաղթի համար։ Այն նախև առաջ հնարավորություն է տալիս արտերկրում աշխատողներին օրինականացնել իրենց աշխատանքային հարաբերություններն ու ավելի պաշտպանված լինել, խոսափելով շահագործման ենթարկվելուց և հանցագործությունների զոհ դառնալուց։ Գաղտնալսումներ, զնություններ և խուզարկություններ, այս ամենը միջամտություն են մարդու անձնական կյանքի գաղտնիության և սեփականության անձեռնմխելիության նկատմամբ։ Գևորգ Թոսունյանը փաստաբաններից փորձել է պարզել, թե ինչ լուծումներ է տալիս օրենսդրությունը և որն է անլուծելի մնացած խնդիրը։ Մանրամասները ռեպորտաժում։ Ինչպես մարդու անձնական կյանքի գաղտնիության, այնպես էլ սեփականության անձեռնմխելիության խնդիրները օրենսդրական մակարդակով կարգավորված են։ Հատկապես դա մարդու սահմանադրական իրավունքն է, ինչպես գիտեք, սահմանադրությամբ նախատեսված է, որ յուրաքանչյուր ոք իրավունք ունի, որպեսզի հարգվի նրա անձնական և ընտանեկան կյանքը։ Անձի մասին անձնական և ընտանեկան տեղեկություններն ապօրինի հավաքելու և օգտագործելու դեպքում նախատեսված է քրեական պատիժ։ Իրավիճակը փոխվում է, երբ անձը հայտնվում է իրավապահների ուշադրության կենտրոնում։ Անձի կյանքի մասին տեղեկությունների հավաքագրումն ու նրա բնականի խոզարկումը պետք է իրականացվի դատարանի համապատասխան որոշման հիման վրա։ Քնիչների կողմից մասնավորապես պահպանվում է, օրինակ, գաղտնալսումների դեպքում իշնորդություններ հարուցելու և դատարանի որոշման հիման վրա գաղտնալսումներ կատարելու, այսինքն հեռախոսային խոսակցությունները լսելու և ձայնագրառելու պարտականությունը, ինչ վերաբերում է խուզարկություններին և զնումներին,
որպես այդպիսին տենց ակնառու, այդպիսի ակնառու խախտումներ ըստեյության չեն գրանցվել։ Փաստաբանները հիշում են, մեկ տասնամյակ առաջ նախաքննության մարմինը առանց դատարանի որոշման կարող էր խուզարկել մարդու բնակարանը կամ էլ գաղտնալսել նրա հեռախոսազրույցները։ Այժմ պատկերն այլ է։ Այստեղ ինչն է դերևս ամենակարևորը, որպեսզի այդ միջամտությունը լինի օրենքով նախատեսված։ Եվ օրենք, որ ասում ենք օրենքով նախատեսված, մենք պիտի այստեղ իթիվս այլ ատրիբուտների նկատի ունենանք, որ պիտի օրենքը այս արդիվ լինի բավականին որոշակի հստակ ձևակերպված։ Փաստաբան Արթուր Գրիգորյանը խոսում է այլ խնդրից. գաղտնալսման դեպքում իրավապահ մարմինները նաև ակամայից իրազեկ են դառնում մարդու անձնական կյանքի դրվագներին, թեև օրենսդրական կարգավորումներով գործի հետ առնչություն չունեցող խոսակցությունները վերացվում են, սակայն փաստ է, որ վարույթի իրականացնողները դրանից տեղյակ են։ Առավել ևս է, որ նկատի եմ ունենում, որ կարող է ասենք կյանքի ինտիմ կողմերին են վերաբերվել հեռախոսային զրույցը, և մեր օրենսդրությունը չի նախատեսում հնարավոր ոչ ադեկվատ կամ ոչ իրավաչափ կամ ոչ բավարար չափով հիմնավորված միջամտությունների դեպքում փոխհատուցման ինստիտուտ։ Ահա այն ճառազացել իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։